Երևան քաղաքի ապականը անդամ եք, այստեղ ինչպես է ստացվում, որ դինելեք Հայոց ձորից, հա, ռեյտինգայինով, եթե ես ավականու անդամից հրաժարվել եմ, դիմում եմ գրել, հրաժարվել եմ, ծակումով Հայոց ձորից եմ, Եղեգնա ձորից, և մասնակցելու եմ Վայոց ձորի և Սյունիքի մարզերում։ Ինչպես եք գնահատում ձեր շանսերը և ձեզ հետ քաղաքացիական պայմանագրից ինչպիսի այլ թեկնածուներ կան առաջադրված։ Առաջադրված հստակ թեկնածուների ցանկին չեմ տիրապետում, այսօր երևի կիմանամ, իսկ շանսերը ոնց ընտրի բնակչությունը ոնց կորոշի։ Դուք եք որոշել մասնակցել ռեյտինգային, թե ձեզ է թիմից առաջարկը։ Առաջարկը եղել է և ես մեծ սիրով պատրաստակամ եմ։ Նաև ասել էիք, որ հեղափոխությունը Վայոց ձոր դեռ չէր հասել, այդ պատճառով հա այնտեղ գնացիք աշխատելու, ընդունեցիք առաջարկը, հասավ ի վերջո հեղափոխությունը Վայոց ձոր։ Հեղափոխությունը հասնելը պետք է ժամանակի ընթացքում լինի, շուրջ մեկ ամիս աշխատում եմ արդեն որպես մարզպետ և քայլերը տանում են դեպի։ Իսկ ինչպես եք գնահատում քաղաքացիական պայմանագրի շանսերը կոնկրետ այդ մարզում։ Մրցակցային է լինելու ընտրությունները և ընտրություններից և քարոզարշավից արդեն պարզ կլինի։ Քանի որ նշում եք հեղափոխությունը այնտեղ դեռ չի հասել և ավարտվել ըստ էության, հնարավոր է, որ նախորդ ընտրությունների օրինակով օրինակ լինի և ռեյտինգային այլ կուսակցության թեկնածուները շատ ավելի իրենց հեղինակության շնորհիվ նաև թաղային հեղինակությանը գործի դնելով կարողանան շատ ավելի շատ ձայն ստանալ, քան օրինակ դուք այս գործոնը հաշվարկել եք։ Չեմ կարծում, որ նման բան կարող է լինել, որովհետև քաղաքացին գիտակցում է քվեի արժեքը։ Ինչպես կապանը։ Կապանը այլ խնդիր է, մեր մոտ քրեա օլիգարխիա չկա Վայոց ձորի մարզում, թաղային հեղինակություններ որպես այդպիսին չկան պատ իմաստով և ամեն ինչ մրցակցային կլինի։ Կապանում քրեա օլիգարխիան հաղթեց, կարծում եք։ Նման տեսակետ լսել եմ, ես այնտեղ չեմ եղել ընտրությունների ժամանակ։ Դե ես չեմ կարող ասել, տեսակետներ են եղել կապանի ընտրությունների հետ կապված, երևի կապանի հետ ավելի ճիշտ կլինի Սյունիքի մարզպետը պատասխանի։ Այսօրի մարզում ՀՀԿ-ի դիրքերը միշտ ուժեղ է եղել, Գագիկ Ծառուկյանի գործոնով պայմանավորված, այս անգամ ինչպես եք գնահատում։ Նաև Վայոց ձորի մարզպետն է միշտ առաջադրվել, նախկին մարզպետը այնտեղ ռեյտինգային թեկնածու։ Որ մարզպետը։ Սերգեյ Բագրատյանը։ Սերգեյ Բագրատյանը հիմա պատգամավոր է, կմրցենք և վերջնական արդյունքը ցույց կտա Բարգավաճ Հայաստանի շանսերը, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցի։ Վարչական ռեսուրսի կիրառում դուք հնարավոր համարում եք ձեր կողմից, ոչ իմ կողմից, միանշանակ ոչ։ Հետաքրքիր հեղափոխությունը այսպես ամբողջականացնելու ձեր մարզում, հա, նշում եք, որ դեռ ընթացքի մեջ է եւ այլն։ Ինչ քայլեր եք անելու, որ յուրաքանչյուր քաղաքացի զգա արդեն իրեն հեղափոխական, հեղափոխված Հայաստանի։ Իրականում ամեն պրոցեսը հիմա ընթանում է ամբողջ Հայաստանում, հենց չէ, որ միայն Վայոց ձորում հաղթանակ չի հասել, հաղթանակը բոլորս պետք է զգանք մեր մեջ, մեր ամենօրյա աշխատելաոճում, ամենօրյա աշխատանքի արդյունքում և երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտակցի, որ իր յուրաքանչյուր քվե, իր մեկ քայլը կարող է ազդեցություն ունենալ Հայաստանի հետագա զարգացման վրա և այդ ժամանակ էլ կհասկանանք, որ մարդիկ գիտակցում են և մարդիկ ուզում են մասնակից լինել փոփոխությունների։ Քանի որ կոնկրետ առաքելություն ունեք Վայոց ձորում, ստացիան եթե պատգամավոր ընտրվեք, թողնելու եք գնակելի մարզպետի ձեր աշխատանքը կատարեք։ Դա կորոշի կուսակցությունը։ Եկեք տենց չասենք, թե որն է ավելի հոգեհարազատ, բոլոր խնդիրները հոգեհարազատ են, փորձում ենք լուծել, բայց տվյալ դեպքում նպատակը արմար կթավ կուսակցությունը, որ ես պետք կալնեմ Վայոց ձորում և ես Վայոց ձորում եմ։ Չեմ կարող հիմա ձեր հարցին պատասխանել, յուրաքանչյուր ուժ ունի իր հնարավորությունները և արդար ընտրական պրոցեսում վերջնական արդյունքը կգրանցվի և ականատես կլինենք։ Ինչ
անում ենք ինչ օրենքով սահմանված է, մեր պարտականությունն ենք իրականացնում։ Ոչ ավել, ոչ պակաս։